Իսկ կա թայ որ նախարարներն 7-ական միլիոնով պարգևատրում է, բայց թոշակառուի համար։ Ադիկ խղճի մոտիկ բան է, 7 միլիոնը կուտաս բաներին, բայց առաջի կարգ թոշակառու ոտը կտրած կուժ հաշվանդամ տղուն 39,000 դրամ է, տարել է 49,000 դրամ։ Մեկը իմ ամուսինս, որ այսօրվա դրությամբ վարկերի տակ կճռանք, սիրտը ստենդավորված, առողջական չունի, հեչ բան չունի, 49,000-ով արի ապրի, որ շենք կապրիմ ես, տեղն առնիմ իրա, տեղն առնիմ, կոմունալ վճարեմ, ես էի վիճակի չեմ աշխատելու։ 55 տարեկան եմ, բայց առողջական չունիմ։ Պարգևատրում ստանա, հեչ բան չեն է, փողոցները, պերաշկի ու կուկուրուզ կրձե, 5-12 միլիոն բան ստանա, 5000 երեխի գետնի տակը, այդ հրաշք երեխեքին գետնի տակը, 10,000 երիտասարդություն հաշմանդամ, երբեմն կտեսնես թևը չկա, ոտքերը չկա, ազիզ ջան, այդ երեխեքին կոխել է բան, 12,000-ով ու բան կստանա, 1000 տեղի 2 միլիոն դոլարանոց բաներ Կանադա ունի, ես շատ գիտեմ, ամեն տեղ էլ ունի, կխոսանք, իմանամ, շատ գիտեմ, իսկականը չգիտեմ, բայց որ այլանդակի մեկն է, պետք է գիտեմ, կնիկներ կեր երազած, իրանց օգտը պետք է այլան։ Էդոնք ինչ ռեկլամերի նոր, ինչի բաժնվան, ազիզ ջան։ Հա, մեր գլխավոր բժիշկը սանիտար էլ որ կընդուներ Աղոյան Նորայրը, անցել գնացել են, մահացել են, ազիզ ջան։ Մինչև 7 պորտ չէր քննել, ով որ բերել էր, սենք կմիջնորդեր, չերես, չերես, մինչև չէր իմանա, թե ինչ ծագում ունի, ով է, ինչ է, բարոյական ընտանիք ունի, թե չէ, հասարակ սանիտար են, այդ մարդը չէր ընդունել։ Նայ, սա կամանդին նայ, էդ որ շրջապատին նայ։ Մեկ մեկին պետար որ կխոսան, դատարի կանջատ։ Այդ ձևը էլի, սենք կան, նու բնակչության մեջ մարդիկ կան, որոնք որ, ասենք, լիարժեք մեզ մտածել է չունեն, էլի, իրանց փողը տան, ինչ կուզես է, ինչ կուզե անեն, բայց այդպես չէ էլի։ Այդ փող տալը, այդ, որ այդ մարդը այդ փողը տանում է իրա գրպանը, մի քիչ էլ ուղիղ վիզորտայիս, ինչի՞ց պես եղավ։ Դե 2-3 ամիս առաջ ասում էր, այդ մարդիկ այդ 10,000-ը ոնց պիտի խաբրեն։ Ու հանկարծ անցավ 1-2 ամիս, չէ, 10,000 դուք տա։ Ինչի՞։ Այդ հիմար մարդ պիտի անոր չհասկնա ինչի։ Այդքան։ Դե քուրիկյան պես բաներ կսեք, որ սենք հասարակ բան է, դուք էդ հարցի պատասխանը ունիք։ Դուք հիշեք սովետի ժամանակ դիրեկտորը կառներ 250 մանեթ, բանվորը կառներ 400 ռուբլի։ Իսկ հիմի բանվորը կառնի 100 մանեթ, դեպուտատը կառնի միլիոններ։ Դες արդարություն է։ Արդարություն, արդար երկիր եղավ։ Բայց արդար է, որ նախարարներն այդքան պարգևաճառ են տալիս։ Իհարկե ոչ։ Նախարար աշխատել է կյանքի մեջ։ Չի աշխատել։ Չի աշխատել։ Ինչ է երել ես ազգի համար կամ մարդկանց համար, որ կան աշխատավարձ կստանա։ Դու հարցը կուտաս, պատասխանն էլ շատ լավ գիտես։ Արդար է, որ նախարարներն 7-ական միլիոնով պարգևատրում է, բայց թոշակառուին։ Բնական է ոչ, բայց դրանք դեմ մենք չենք կարող պայքարել։ Մենք արդեն մեծացել ենք, դուք պետք է պայքարեք, դուք եք երիտասարդները։